Հանդակում ապրում էր բագր և վարուն գերուտում, հետո ելում էր վանդակից ու վարորդի կողքին նստում, նա վախենում էր, երբ վարորդը շատ արագ էր վարում, մեքենայից իշտում էր ու սիրուն վարդեր հավաքում, վերցնում էր նավրցինը և մի մեծ նկար նկարում, թե վարորդի մեքենայից ինչքան արագ է վազում, մտնում էր վագրն իր վանդակում մեծ վրա պատրաստում, և վ ու ֆ տառերի հետ նորից երգեր են երգում. Վտարով խաղում ես վոլեյբոլ, վտարով խաղում ես դու ֆուտբոլ, վտարով ազորդ ես դու հաղթող, վտարով ռիկ ես ֆրացող. Իմ տեղը կստանայ մնգերը, աչքերով սկանայ մնգերը, արագ կհասկանայ մնգերը, իմ հետ կարստանայ մնգերը, ով ուզիչի դառնայ մնգերը, ամենամեծ շարնայ մնգերը, իմ ճիշտ ու սխալ նայ մնգերը.